Նայեք, հերվում երևում է հակառակորդի դրոշը, Ադրբեջանի դրոշը։ Գյուղից ընդամենը մի քանի 100 մետր։ Որ ժամանակավոր բնութագրելու, հա, ժամանակավոր բնութագրելու այս ճանապարհը, այլ ընտրանքային ճանապարհը սարքելուց հետո, կառուցելուց հետո հակառակորդը գալու է գյուղի հատվածում, այս մոտակա հատվածում, որտեղ որ մեքենաները հեռվում ծերում են, այն ճանապարհի վրա նստելու, հակառակորդի սահմանը այդտեղով անցնելու, ամիջապես դպրոցից մի քանի 100 մետր, բանը, մի 50-60 մետր հեռավորության վրա։ Դպրոցը ենք անում։ Նոր կառուցվող դպրոցն է։ Կարմիր տանիքով դպրոցը։ Որը որ ասում են նոր կառուցվող դպրոցը 50-60 մետր հեռավորության վրա հակառակորդը արդեն կայնած արելու, հակառակորդի սահմանը անելու։ Ու պլյուս 60 հեկտար այս գյուղի հողատարածքը, արդեն իսկ հակառակորդի տարածքում է։ Այսինքն պարոն գնդապետ, այն ադրբեջանական դրոշը, որ տենում ենք, դա ենթադրաբար հենակետ է եւ այնտեղ հերթափոխ իրականացնելու համար ադրբեջանցի սահմանապահները գյուղի միջով անցնելու են շաբաթական 1 անգամ կամ 2 շաբաթը 1։ Այն դրոշը ժամանակավոր է տրված, այն դիրքը ժամանակավոր է տրված։ Այս ճանապարհը այլընտրանքային կամուրջը կառուցելուց հետո նրանք առաջ են գալու այս գյուղի առաջնագծում, գյուղի հենց այս հատվածում, ճանապարհի հատվածում, այս քանդվող տների մոտ նստելու են արդեն հակառակորդը, սահմանը տենց անցնում, հակառակորդի սահմանը տենց անցնում, իրենց սահմանապահ զորքերը, այո, հենց այդտեղ նստելու են իրանք, այդտեղ նստելու են, ըստ լուրերի մեր դիրքերը, որը որ այնտեղ դիրք ունենք, թերակղզի անունով դիրքը, հերթափոխ հիմա կատարում են ջրի մեջով։ Հակառակորդը անգամ ճանապարհ չի տալիս մեր հերթափոխ իրականացնելու, այն մարդիկ լոտկաններով են կատարում, ըստ օդից լուրերի, կախված օդից լուրերի։ Չեմ կարող հստակ ասեմ, ըստ գյուղացիների ասելու ես ասում։ Որը որ խայտարագություն է մեզ համար, տեսնում եք ինչ խայտարագության առաջև են կայնած, հակառակորդը որտեղ կայնած։ Այսինքն այն ժամանակ, որ ասում են գյուղի կեսը ընդնում է, այն ժամանակ, որ ասում էին տենց բան չկա, չենք հավատում, հավատացնում էին ժողովրդին, որ ոնց կարա հակառակորդը կա գյուղի վերանին նստի, գյուղի տները քանդվի, բանը, բայց հիմա տեսնում ենք արդեն, մենք դես ենք տեսնում, որ քանդվում է սահմանը, քանդվել է արդեն հակառակորդը, արդեն իսկ մոտիկա նստած է, եւ մոտ ապագայում արդեն հակառակորդը կլինի ստեղ երևի մի քանի օրից ավելի առաջ կգա։ Մինչև ամսի 24-ն է, չէ՞, կարծեմ դրսում։ Չեմ իմանում, ճիշտ ասած։ Չեմ իմանում, հա։ Ձեր այլ ժամկետների մասին դեռ։ Ժամկետները դա մարդկանց փոխհատուցում են առաջարկել են, հենց հիմա տեսնում եք տրակտորը քանդում է։ Այ հենց հիմա տրակտորը տեսնում եք քանդում է։ Այդ բնակարանը քանդում է։ Հա։ Փոխհատուցում են առաջարկել, դե հիմա մարդկանց են մեղադրելու, չի, ես չեմ կարող ասեմ, մարդիկ ինչ են վերցրել։ Մարդկանց առաջ պայմաններ են դրել, պայմանները կատարել են մարդիկ, հիմա ստիպված են, հիմա մարդը, լավ, որ չվերցներ, որտեղ պետք է ապրեն այդ մարդը։ Ճիշտ է, մեղադրում ենք, բայց այդ մարդիկ որտեղ պետք է ապրեն, լավ, սենց ասենք։ Տնից անում է մարդը, անութևան ամանալու, ինչ անում է մարդը։ Պարոն, ճանապարհը ինչ որ կառուցվում, դա նոր ճանապարհի կառուցման պատման աշխատանքներն են։ Այո։ Այլ ընտրանքային ճանապարհն է, կամուրջնա, որը որ բանը գլխավոր մայրուղին է այտենց անցնելու, Իջևան Նոյեմբերյան ճանապարհ հատվածն է։ Ավելի երկար է։ Այսինքն այն կամուրջը, որը որ նախկինում գործում էր, դա մնում է հակառակորդի տարածքում, նոր կամուրջ են կառուցում, այլ ընտրանքային ճանապարհ է ստեղծվում։ Այս ճանապարհը ոչ կարող են ծանոթանալ։ Դա չի գործելու, անցնելու է այս հատվածով, որտեղ որ հիմա շինարարական աշխատանքներ են իրականացվում։ Ճանապարհը, որ հիմա տեսնում եք, մետրո մեքենաները գործում են, այդ ճանապարհը, այդ կամուրջը մնում է հակառակորդի տարածքում։ Կամուրջից 120 մետր էսկոմ հակառակորդը նստելու է վերև դեպի մեզ։ Ըստ մեր հայտարարած քարտեզի, եսիմ ինչով, այտենց։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յանալիքին։